Այսօր ուսումնասիրելու ենք Հայաստանում հունիս ամսվա կլիմական պայմանները, եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հունիսին հանրապետությունում զգալիորեն մեծանում է ցերեկվա տևողությունը եւ արեգակի բարձրությունը հորիզոնից, որի հետևանքով երկրի մակերևույթը ստանում է զգալի ջերմություն։ Ցերեկվա տևողությունը մայիսի համեմատությամբ ավելանում է կես ժամով եւ դառնում 15 ժամ, որը ամենաերկարն է տարվա ընթացքում։ Հունիսի առաջին տասնօրյակում հանրապետությունում դեռևս զգացվում է սև ծովի կողմից եկող ցիկլոնների եւ մթնոլորտային ճակատների ազդեցությունը, որոնք իրենց հետ բերում են ամպրոպային բնույթի անձրևներ առանձին օրերին նաեւ կարկուտ։ Հունիսի երկրորդ տասնօրյակից սկսած, հատկապես կենտրոնական եւ հարավային մարզերի վրա մեծանում է հարավից ներթափանցող արևադարձային տաքոթային հոսանքների ազդեցությունը, որոնք իրենց հետ բերում են ջերմաստիճանի բարձրացում։ Նախորդ ամսվա համեմատությամբ միջին ամսական ջերմաստիճանը բարձր է լինում 3-ից 4 աստիճանով եւ հասնում է Գեղարքունիք Կոտայքում, Շիրակում, Արագածոտնի եւ Վայոց ձորի լեռնային շրջաններում +11-ից +14, Լոռիում +13-ից +15, Տավուշում, Սյունիքի նախալեռներում +17-ից +19, Սյունիքի հովիտներում, Արարատյան դաշտում, Արագածոտնի եւ Վայոց ձորի նախալեռնային շրջաններում +20-ից +23 աստիճանի։ Երևանի միջին ամսական ջերմաստիճանը +21 աստիճան է, բացարձակ առավելագույնը դիտվել է 2021 թվականի հունիսի 25-ին +41 աստիճան, իսկ բացարձակ նվազագույնը 1967 թվականի հունիսի 5-ին +1.7 աստիճան։ Հանրապետությունում ամենաբարձր ջերմաստիճանը հունիսին գրանցվել է Կապանում +42 աստիճան։ Շատ շոգ հունիսներ գրանցվել են 1932, 1941, 1949, 1985, 1989, 2006, 2012, 2021 թվականների, երբ օթի ամսական միջին ջերմաստիճանը նորմալից բարձր եղել 2-ից 3 աստիճանով։ 2021 թվականի հունիսը դարձավ օթերևութաբանական պատմության մեջ ամենաշոգը, երբ հանրապետության մի շարք շրջաններում, այդ թվում նաև Արարատյան դաշտում եւ Երևանում, գրանցված ջերմաստիճանները մոտ 2 աստիճանով գերազանցեցին պատմական առավելագույն արժեքները։ Բարձր ջերմային ֆոնը ուղեկցվեց նաև սակավ տեղումներով, հանրապետության մի շարք հատվածներում ողջ ամսվա ընթացքում ընդհանրապես տեղումներ չեն գրանցվել։ Սակայն լինում են նաև տարիներ, որ հունիս ամսին հատկապես սև ծովի կողմից եկող խոնավ եւ սառը օդային զանգվածների ներթափանցման արդյունքում դիտվում է մեծ քանակությամբ տեղումներ, իսկ օդի ջերմաստիճանը լինում է մի քանի աստիճանով կլիմական նորմայից ցածր։ Հունիսի առաջին տասնօրյակում հանրապետության 3000 մետր եւ ավելի բարձրություններում աստիճանաբար վերանում է ձնածածկույթը եւ սկսվում է ալպիական մարգագետինների ծաղկումը։ Հունիս ամսին տեղումների առավելագույն քանակը դիտվում է Լոռիում 120-ից 130 մմ, նվազագույն Արարատյան դաշտում եւ նրա նախալեռներում 20-ից 30 մմ։ Առավել խոնավ հունիսներ եղել են 1957, 1960, 1963, 1988, 1999, 2011, 2018 թվականներին, իսկ առավել չորային 1943, 1949, 1970, 1982, 1987, 2000, 2012 եւ 2021 թվականներին։ Մայիսի համեմատությամբ որոշակիորեն պակասում է անպամացության քանակը եւ երկրակամարի միայն 40-ից 55% է ծածկված լինում ամպերով։ Գերակշռում են կոնվեկտիվ բնույթի, հիմնականում կույտավոր եւ կույտաանձրևային ամպերը։ Եղանակի վտանգավոր երևույթներից դիտվում են ամպրոպներ, կարկուտ, ինչպես նաեւ ուժեղ քամիներ, հորդառատ անձրևներ։ Հաճախակի կարկտահարության դեպքեր են լինում Արմավիրում, Արագածոտնում, Շիրակում, Լոռիում եւ Տավուշում։ 2022 թվականի հունիսի 10-ին Լոռու մարզի Ուրուտ գյուղում տեղացած կարկտի տրամագիծը կազմել է մոտ 3-ից 4 սանտիմետր, ահռելի վնաս հասցնելով գյուղատնտեսությանը։ Այս տարվա հունիսին օդի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետությամբ ողջ տարածքում կանխատեսվում է կլիմայական նորմայի սահմաններում, տեղումների քանակը նորմայից ավել, մեզ սպասվում է ոչ շոգ, բավարար տեղումներով հունիս։ Այսքանը հունիս ամսվա կլիմայի մասին, քանդիպենք։